Բուժկենտրոնում ցուցանակն է նաև հուշում, կորոնավիրուսը դեռ չի նահանջում, չշրջանցելով նաև փոքրերին։ Հայաստանում մեկ տարում ավելի քան 7500 երեխայի ախտորոշվել է COVID-19, վարակվածների մոտ 4.5%-ը։ Համապատասխանում է համաշխարհային միջիններին, տարբեր երկրներում այդ թիվը տատանվում է 1-ից 10%, դա իհարկե կախված է այն ցուցումներից, որոնց դեպքում իրականացվում է COVID ստուգումը։ Դրական է լինում նույնիսկ նորածինների կորոնաթեստի պատասխանը։ Առողջապահության նախարարության մանկաբուժության հարցերով խորհրդատուն նշում է, ծննդատներում հաստատված վարակը բարեբախտաբար ծանր հետևանք չի առաջացրել։ Կրծքի հասակի երեխաները կամ դպրոցականները կամ դեռահասները, նրանց մոտ այս կամ աշյան հավասարաչափ բաժանված է COVID-19 հիվանդների տեսակարգշիռը։ Հայաստան կորոնայի ներթափանցումից անմիջապես հետո բացել, մինչև այժմ COVID-19 բաժանմունքը չի փակել Արաբկիր բժշկական համալիրը։ Մանկական բուժկենտրոնը մեկ տարում հոսպիտալացրել է միջին ծանրության և ծանր կլինիկական ընթացքով 550 երեխայի։ Մենք նկատում ենք, որ կրծքի հասակի երեխաները մինչև 1 տարեկան կազմում են գերակշռող մեծամասնությունը մոտ 36%-ը։ Գերակշռող գանգատը հոսպիտալացված երեխաների մոտ մնում է տենդը մոտ 68% դեպքերում։ Հայաստանում 1 տարում գրանցվել է կորոնայով վարակված երեխայի մահվան 1 դեպք։ Երեխան ունեցել է ուղեկցող ծանր հիվանդություն, ինչպես մեծահասակների փոքրերի դեպքում եւս կորոնավարակը անհամեմատ ծանր է ընթանում, երբ կան քրոնիկ հիվանդություններ։ COVID-ի հետ կապված ամենածանր վիճակը դա բազմահամակարգային բորբոքային կամ կոչվում է կավասակի նման, կավասակի հիշեցնող հիվանդություն է, որը իրապես ծանր է, որը կարող է բերել երեխաների մոտ հաշմանդամության զարգացմանը և էլ ավելի ծանր հետևանքների։ Նո առաջի օրերից, երբ որ այդ հիվանդությունը ի հայտ եղավ, նախարարությունը ձեռնամուխ եղավ այդ հիվանդության բուժման անհրաժեշտ թանկ տեղորայքի գնմանը։ Շնորհիվ այդ գործընթացի դեպքերի բացարձակ մեծամասնությունը ունեն բարեհաջող ընթացք։ Երեխաների մոտ երրորդ ալիքի առանձնահատկությունները, որպես այդպիսին, համապատասխանում են նախորդ երկու ալիքներին, միայն թե երևի թե կարող եմ նշել, որ շնչական համակարգի ախտահարումն է մի քիչ ավելի հաճախ և ավելի շատ դեռահասային տարիքի մոտ ինտերստիցիալ թոքաբորբերի ձևով։ Մանկաբույժն արձանագրում է կարևորը, փոքրերը վարակի տարածման հիմնական աղբյուրը չեն։ Այդ գործոնը հաշվի առնելով առողջապահության նախարարությունը թույլ տվեց որոշ սահմանափակումներով վերաբացել դպրոցները։ Եվրոպական շատ երկրներ ևս առաջնորդվել են այդ սկզբունքով՝ վերականգնել կրթական հաստատությունների աշխատանքը։ Երբ որ կա գրիպի համավարակ, սովորական գրիպի կամ այլ որոշ շնչառական վիրուսների, այդ ետևկերում երեխաներն են հենց հանդիսանում այդ վարակի տարածման գլխավոր շարժիչ ուժը, գլխավոր մոտորը, այս դեպքում ամենագլխավոր տարածողը չեն։ Իրավիճակն այս պահին վերահսկելի է, դպրոցները փակելու հորդոր առողջապահական համակարգը չունի։ Նման տևական համավարակների դեպքում առողջության հետ միասին կարևոր ու անհրաժեշտ է նաև երեխայի կրթության իրավունքի իրացումը։ Հարցը շեշտել է նաև միջազգային քննարկմանը։ Օնլայն դասերին անցում կարող է լինել վարակի շատ բարձր տարածվածության դեպքում։ Առողջապահության նախարարության խորհրդատուն չի բացառում, բայց կրկնում է, նման որոշում չկա։ Մայա Խաչատրյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։